Մեծարգու պարոն նախագահ, կրտին ողջունում եմ ձեզ և ձեր պատվիրակությանը Հայաստանի Հանրապետությունում։ Կարծում եմ շատ կարևոր զրույց ունեցանք և քննարկեցինք մեր երկոմ ուրակարգի և միջազգային տարածաշրջանային ուրակարգի շատ հարցեր։ Եգիպտոսը մեզ համար վստահելի գործընկեր է միջազգային ասպարեզում և թույլ տվեք համոզմունք հայտնել, որ այդ վստահությունը էլ ավելի կխորանա ձեր այս պատմական այցի արդյունքներով, որովհետև դուք Եգիպտոսի առաջին ղեկավարն եք, ով այցելում է Հայաստանի Հանրապետություն։ Նաև մեր այս հարաբերությունների ջերմությունը կարծում եմ ի ցույց է դնում մեր առանձնահատուկ հարաբերությունները մեր և արաբական աշխարհի հարաբերությունների համատեքստում, և Եգիպտոսը մեզ համար վստահելի գործընկեր է նաև իսլամական աշխարհի հետ մեր հարաբերություններում և խոսակցության մեջ, և մեր այս հարաբերությունները մեր այս ջերմությունը ցույց է դնում նաև իսլամական աշխարհի և քաղաքակրթության նկատմամբ մեր վերաբերմունքը, մեր հարգանքը։ Կարևոր գործնական արդյունքը նաև այն է, որ մենք պայմանավորվեցինք, որ 2023 թվականին կհանձնարարենք մեր նախարարներին, որպեսզի միջկառավարական համագործակցության հանձնաժողովի հերթական նիստը տեղի ունենա և տնտեսական փոխգործակցության զարգացման այն հնարավորությունները, որոնք դուք մատնանշեցինք, ես ասացի, որ շնորհակալությամբ դրանք ընդունում ենք և անպայման ամեն ինչ կանենք այդ օրակարգը իրացնելու համար։ Մեծարգու պարոն նախագահ, թույլ տվեք ևս մեկ անգամ ողջունել ձեզ և ձեր պատվիրակությանը։ Շուկրան ես իրեն դորդ ես Ձեր հետ գերազանցություն, մեծարգու պարոն վարչապետ, շնորհակալություն եմ հայտնում ձեզ ձեր կողմից ցուցաբերված լավ հյուրընկալության և ջերմ ընդունելության համար, և նաև այն բարեկամական մտնոլորտի համար, որը, որ ես զգացել եմ Հայաստան իմ այցի առաջին իսկ պահից սկսած, և այդ թվում նաև մեր առանձնազրույցի ընթացքում ունեցած տպավորություններով, և շատ շնորհակալ եմ ձեզ այդ ամենի համար։ تم الدنيا رسالة سلالة للبقاعات اللي تم تنحى التفاهم يعكس حتى السفر من المحلين. Իրականում մեր առանձնազրույց քննարկումների ընթացքում այն բարեկամական մտնոլորտը և ջերմությունը, որը որ ես զգացի և որին որ ես կարողացա հանդիպել, դա խոսում է միայն մեկ բանի մասին, թե ինչքան փոխադարձ վստահություն և հարգանք կա մեր երկու երկրների միջև առկա հարաբերություններին։ Եվ պարոն վարչապետ, թույլ տվեք նաև ասել, որ այն բոլոր կետերը, որին շուրջ տեղի ունեցավ մեր քննարկումները, արագ ժամանակահատվածում վերափոխվեն գործնական քայլերի, և դա դրսևորվի մեր երկու պետությունների կառավարությունների կողմից ցուցաբերվող գործունեությամբ։ Եվ կարելի է այդ միջկառավարական հանձնաժողովի նիստերը գումարել հնարավորինս շուտ և մոտ ժամանակահատվածներում։